Մեղավոր ներկարքել առանց դատավարության, հեղինակազրկելով դատական համակարգն ու փորձելով ուղղորդել դատավորներին։ Դատավորների միությունն ու մասնագետներն այսպես են արձագանքում Facebook-ում գովազդի տակ պատտվող բարձրագույն դատական խորհրդի տեսանյութի։ Մեղավոր դատավորների նկատմամբ օրենքը ցույց է տալիս կարգապահական վարույթներ հարուցել։ Ռոբերտ Քոչարյանի, Սերժ Սարգսյանի եւ այլ գործերի տապալման մեղավորները բացահայտում դատական իշխանությունից, այս վերնագրով տեսանյութում բարձրագույն դատական խորհրդի աշխատակազմը դատական դեպարտամենտը 5 դատավարություններ է առանձնացրել, որտեղ կարմիր թելի պես միմիտք է անցնում։ Նախկին բարձրաստիճանների դատավարությունների ձգձգման մեղավորը ոչ թե դատական համակարգն է, այլ առանձին դատավորներ, որոշ դեպքերում փաստաբանները, մյուսներում էլ այլ պետական մարմինները։ Այս գործը դատարանում էր մոտ 4 տարի եւ 4 ամիս եւ կարճվեց վաղեմության ժամկետի ավարտի հիմքով։ Օրինակ է բերվում կաշարքի համար մեղադրված նախկին նախագահ Ռոբերտ Քոչարյանի գործը, որն անցած տարեվերջին փակվեց վաղեմության ժամկետն անցնելու պատճառով, իսկ մեղավորը ըստ դեպարտամենտի դատավոր Աննա Դանիբեկյանն է։ Երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի դեպքում ըստ դեպարտամենտի դատավորը, դատախազները, անբաստանյալներն ու փաստաբաններն են մեղավոր։ Դատավորների միության արձագանքը ճուշացավ, նրանք էլ իրենց հերթին խոստանում են տեղեկություն հրապարակել բարձրագույն դատական խորհրդի նախագահ Կարեն Անդրեասյանի գործունեության, ինչպես ձևակերպում են դատական իշխանության ու պետության շահերին պատճառված վնասների մասին։ Դատավորները համարում են, որ Կարեն Անդրեասյանի եւ տեսանյութի պատրաստմանը մասնակցածների գործողությունները ենթակա են քրեայի իրավական գնահատման։ Տեղի ունեցել իրականում նաեւ այս առարկով դատական իշխանության հեղինակազրկում։ Սա ակնհայտ է, եւ դա արվել է հոգուտ քաղաքական իշխանության շահերի։ Այստեղ արդեն մենք գործ ունենք, ես ուղղակի համոզված եմ դրանում, քրեական օրենսգրքի հետ։ Մարդու իրավունքների նախկին պաշտպանն է պնդում, այս տեսանյութով դատավորների անկախության երաշխավոր կառույցը ինքն է հեղինակազրկել դատական համակարգը եւ պետք է ենթարկվի պատասխանատվության։ Այս գործերով, եթե հանկարծ հիմա բողոքներ տանեն ԲԴԽ կամ ներուժ վարույթ հարուցվի, այս գործերով ցանկացած որոշում լինելու է արդեն ապօրինի այդ մարդկանց իրավունքների խախտումով, որովհետև նախորդ իրենց մեղքը որոշած է եղել ԲԴԽ-ն իր աշխատակազմի միջոցով։ Արման Թաթոյանը պնդում է, այս հեղինակազրկման գլխավոր շարժառիթը Նիկոլ Փաշինյանի իշխանության շահերն են։ Հիշեցնում է, այս իշխանությունն էր խոստացել բացահայտել մի շարք աղմկահարույց գործեր, պատժել մեղավորներին եւ ակնհայտ է, որ այս տեսանյութը պատրաստվել է որաջակցի իշխանությանը։ Բա ինչի համար կա կարգապահական վարույթ հարուցելու ինստիտուտ, պատասխանատվություն։ Հենա եթե այդպես լիներ, բարձրագույն դատական խորհրդի սահմանադրությունը վերապահած կլիներ իր նախաձեռնությամբ, անել ուսումնասիրություն եւ պատժել, որ դատավորին ուզում է, այսպես ասած։ Ես ուշացնում եմ։ Դատավորը անկախ է, իսկ անկախությանը միջամտել է արգելված է օրենքով, նախկին պաշտպանի միտքն է շարունակում նախկին դատավոր Աննա Փիլոսյանը։ Ակնհայտ թիրախավորվում են դատավորները, դատավորների գործունեությունը, դատավորների որոշումների տրվում են գնահատականներ, դատարկցնելով վիճակագրության ամփոփման նկարի ներքո, ինչտեղ ուղիղ գնահատականներ են, որոնք բացական գնահատականներ են տրվում դատավորների գործունեությանը, հստակ ուղղորդելով դեռևս քննության փուլում գտնվող գործերի հետագա ընթացքը։ Դատավորի գործունեությունը կարող է գնահատել միայն դատարանը, այս դեպքում բարձրագույն դատական խորհրդի դատավորներից բաղկացած ատյանը, ընդգծում է նախկին դատավորն ու պնդում, իսկ այս տեսանյութով գնահատական է տրվում, որը կարող է ազդել ոչ միայն այս դատավորների վարած գործերի, այլ առհասարակ մյուսների գործունեության վրա։ Որպես դատարան հանդես գալով բացառապես որոշման մեջ կար գնահատական այս կամ այն որոշմանը կամ այս կամ այն գործողության իրավաչափությանը, այն էլ կարգապահական պատասխանատվության ենթարկելու դիտարկումից միայն։ Փիլոսյանը հակադարձում է բարձրագույն դատական խորհրդի պատճառաբանությանը, թե տեսանյութի հեղինակը դատական դեպարտամենտն է, ում աշխատակազմն է դատական դեպարտամենտը, հարցնում է նախկին դատավորը, որը ծիծաղելի է որակում այս պատճառաբանությունը։ Փիլոսյանը նաև շեշտում է, այս տեսանյութով տարբերակում են յուրային եւ ոչ յուրային դատավորներին, օրինակ Երևանի ընդհանուր իրավասության քրեական դատարանի նախագահ Մնացական Մարտիրոսյանը դրական լույսի ներքո է ներկայացվում, այնինչ նրան տասնամյակներ շարունակ քննադատել են իրավապաշտպանները քաղաքական պատվեր կատարելու համար։ Եվ թիրախավորվում են այդ դատավորները, որոնք միգուցե իրանք են կամ որոնք ներկայել գործունեության այնքան դրական ճակետների մեջ դրական չգնացում, հենց բացագույն դատական խորհրդի կողմից բացագույն դատական խորհրդի ակնկալիքների լույսի ներքո, ոչ թե ընդհանուր իրենց գործունեությունը, բացական այն միգուցե բացագույն դատական խորհրդի ակնկալիքները չեն բավարարում։ Ի պատասխան Երևանից շարունակվող քննադատություններին դատական դեպարտամենտը հայտարարում է, սա իրենց աշխատանքն է, հրապարակել են բացառապես օբյեկտիվ եւ ճշգրիտ տվյալներ։ Հիմա այլ ուշ չէ կարգապահական վարույթ բերել բարձրագույն դատական խորհուրդ եւ պատասխանատվության ենթարկել իր գործում թերացած որևէ դատավորը։